Հարցազրույցի սկզբում ես սովորաբար հյուրերին տալիս եմ 1 րոպե, որպեսզի իրենք իրենց բնավորության լավագույն որակներով ներկայացնեն մեր հեռուստադիտողին։ 1 րոպեի ձեր հերթն է, այնպես որ համեցեք։ Բարդ հարց է, չեմ մտածել, որ 1 րոպե ընթացքում կարամ տենց առանձնահատկություններ Դժվար է մեր մոտ այդպես։ Բայց կարծում եմ շփման ունակությունս, այսինքն ես միշտ կես կատակ բոլորին ասում եմ, եթե բոլորը բոլորի հետ կարողանան հարաբերվել, տնօրենների ինստիտուտը կարա վերանա, որովհետև տնօրենի հիմնական ֆունկցիան թարգմանի հաշվապահի լեզուն իրավաբանին, իրավաբանի լեզուն IT աշխատողին, IT աշխատողի լեզուն վաճառողին եւ այլն, այդ հաղորդակցության ունակությունը, ու տարբեր ձևերով են ասում, soft skill են ասում կամ communicableness ռուսերեն, բայց այդ կարծում եմ այդ նու դիպլոմատիայի մեջ է հիմնականում ամփոփվում, բայց իմ կարծիքով դա է։ Այսինքն որ կարողանում եմ հաղորդակցեմ գրեթե բոլոր տեսակի մարդկանց հետ։